Բարի երեկո, եթերում Մոամբենը, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյան։ Դաժան հանցագործություն Ռուսթավիում, տղամարդը կրակել է և սպանել երկու կնոջ։ Հանցագործը ձերբակալված է, ըստ առկատեղեկությունների, կրակոցների ժամանակ կանացետ եղել է անչափահաս, տեղում մոբիլիզացվել է ոստիկանություն։ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչները վրացական երազանքի անդամների հետ քննարկում են LGBT քարոշչություն նարգելող և անչափահասների շահերը պաշտպանող սահմանադրական փոփոխությունները։ Այս մասին հայտարարել է Վրաստանի խորհրդարանի իրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Անրի Օխանաշվիլին։ Նրա խոսքով Վենետիկի հանձնաժողովին հետաքրքրում է սահմանադրական նախագիծը նախաձեռնելու պատճառները, որոնք են այն փաստարկները, որոնք կկարգավորի LGBT քարոշչություն նարգելող և երեխաների շահերի պաշտպանությունն ապահովող հարցը։ Հիշեցնենք, որ Վրաստանի խորհրդարանը նախաձեռնեց սահմանադրական փոփոխությունը, տեղի ունեցավ հանրային քննարկում, սակայն մեծամասնությունը խորհրդարանում չունի անհրաժեշտ թվով ձայներ սահմանադրական փոփոխությանը դեմ արտահայտվելու համար։ Կախակալաձեն Թբիլիսիի կառավարության այսօրվա նիստը սկսել է Վենետիկի հանձնաժողովի եզրակացության և ամերիկացի կոնգրեսականի նախաձեռնության մասին խոսելով։ Ըստ Թբիլիսիի քաղաքապետի, Վենետիկի հանձնաժողովի իրավական փաստարկների փոխարեն քաղաքական դրդապատճառներով հայտարարություններ է արել։ Կալաձեն նաև ասել է. «Մենք միասին կողջունենք, եթե լինի համաձայնագիր վիզայի ազատականացման մեր երկրի հետ ազատ առևտրի ուղիղ չվերթների մասին»։ Կարևոր է նաև Եվրամիության ընդհամակցելու շուրջ բանակցությունների բացումը։ Եթե նման վերաբերմունք լինի, կոնկրետ քայլեր կձեռնարկվեն, ապա թափանցիկության մասին օրենքի անհրաժեշտությունը օրակարգում չի լինի»։ Կալաձեն ընդգծել է, որ Վրաստանի շահերը ոչ մի բանի հետ չեն փոխարինվի։ Նա ևս մեկ անգամ պարզաբանել է, թե ինչու է անհրաժեշտ դարձել թափանցիկության մասին օրենքի ընդունումը։ Դարձյալ գնահատականների առարկա է ամերիկացի կոնգրեսական Ջո Յու Ուիլսոնի մշակած Վրաստանին վերաբերող օրինագիծը։ Վրացական երազանքից հայտարարել են, որ իրենք չեն կարող առևտրի օբյեկտ դարձնել երկրի ինքնիշխանության և թափանցիկության մասին օրինագիծը, սակայն այլ դեպքերում իրենք պատրաստ են խոսել։ Ընդդիմությունը այլ դիրքորոշում ունի նրանցից ոմանք, կարծում եմ, որ Վրաստանին այժմ ունի առաջարկվող առավելություններ օգտվելու լավ հնարավորությունից, իսկ դրան դեմ գնալը հակապետական է։ Հիշացնենք, որ պոլիտիկոն բացահայտել է ԱՄՆ-ի կոնգրեսական Ջո Ուիլսոնի մշակած օրինագիծը, մասնավորապես օրինագծի համաձայն, եթե Վրաստանի կառավարությունը հրաժարվի իր հակաարևմտյան հրետորաբանությունից և դադարի նահանջել մարդու իրավունքների պաշտպանության առումով, ապա ԱՄՆ-ն բանակցություններ կսկսի Ամերիկայի համար արտոնալ առևտրային ռեժիմ սահմանելու շուրջ և կքննարկի Վրաստանի քաղաքացիների համար վիզային ռեժիմի ազատականացումը։ Ազատություն ռադիոկայանը այսօր հոդված է հրապարակել, որտեղ ասվում է, որ օրենքի նախագիծը պարտավորեցնում է ԱՄՆ-ի նախագահի վարչակազմին ուսումնասիրել Ռուսաստանի և Չինաստանի ազդեցությունը Վրաստանում, այդ թվում անվտանգության ոլորտում։ Հոդվածում նշվում է, որ ԱՄՆ-ն տիրապետում է տեղեկությունների, որոնք կարող են ոչնչացնել վրացական քաղաքական էլիտայի ներկայացուցիչների հեղինակությունը, արձագանքել են հոդվածին։ Ինչու պետք է դադարեցվի վիզաների ազատականացումը մեր երկրում։ Անհավանական է, թե ինչ հայտարարություններ ենք լսում արևմուտքից։ Այսպես է արձագանքել Թբիլիսիի քաղաքապետը, տարածած այն տեղեկությանը, որ Էստոնիան, Նիդերլանդները և Չեխիան, Շվեդիան նախաձեռնելու են քննարկել Վրաստանի համար կանխարգելիչ միջոցառումներ։ Ինչպիսին է ընդդիմության նախընտրական ծրագիրը և ինչ ձևաչափով կգան հանդես։ Արդյոք հնարավոր կլինի համաձայնության գալ միասնական ցուցակների շուրջ։ Ընդդիմության մի մասը խոսում է ընդհանուր ռազմավարական պլանի անհրաժեշտության մասին, իսկ մյուս մասի համար անընդունելի է կոնկրետ կուսակցությունների հետ միավորվելը։ Օրինակ Գիրչի և Խարյահանուն Վրաստանի կուսակցությունները չեն կիսում միասնական ցուցակ ստեղծելու գաղափարը, իսկ Լելոն դեմ է ազգային շարժման հետ միավորվելուն։ Իշխող թիմը վստահ է, որ իրենց հաղթանակը հայտարարված է և ընդդիմությունը կգնա ձախողման։ Միխեյել Սաակաշվիլին կոչ է անում համախմբել և ստեղծել միասնական ցուցակ։ Այս առնչությամբ նա դատարանում ելույթ է ունեցել։ Նրա խոսքով ինքը պատրաստ է
թիմով զիջումների գնալ չեզոք ուժ ստեղծելու համար և ապահով ցուցակ ստեղծելու համար, որը ընտրություններում կհաղթի վրացական երազանքին։ Միխայել Սաակաշվիլիի դատավարության ժամանակ փաստաբանները ի նշան բողոքի լքել են նիստը, որպես պատճառ նրանք նշել են երկրում արկագործողությունները և ցուցակների հետ համերաշխության հայտնելը։ Դատավորները փաստաբանների մեղադրեցին դատարանին վիրավորելու և իրենց պաշտոնյաների պաշտպանության իրավունքը խախտելու մեջ։ Ավելի ուշ որոշում է կայացվել ներկա մեղադրյալի համար գանձապետական պաշտպան նշանակել է։ Հաջորդ գործընթացը նշանակվել է մայիսի 24-ին ժամը 11-ին։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազել է կազմել 8%։ Սա նշանակում է, որ բանկային բարկերի ամսական տոկոսավճարը կկրճատվի 180 000 քաղաքացու համար։ Ազգային բանկը շարունակում է մեղմացնել դրամավարկային քաղաքականությունը։ Ազգային բանկը որոշումը կապում է երկրում տիրող կայուն գնաճային միջավայրի հետ։ 2024 թվականի ապրիլին գների ընդհանուր մակարդակը տարեկան կտրվածքով աճել է 1.5%-ով, մինչդեռ հիմնական գնաճը կազմել է 2.3%։ Դրամավարկային քաղաքականության հանձնաժողովի հաջորդ նիստը կտեղի կունենա 2024 թվականի հունիսի 19-ին։ Համաշխարհային բանկը հաստատել է 35 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրումը Սևծովի Սուզաննավայի Մալուխի նախագծի նախապատրաստական աշխատանքների համար։ Ծրագիրը բաղկացած է 3 փուլից, ընդհանուր 500 միլիոն ԱՄՆ դոլարի պոտենցիալ ֆինանսավորման փաթեթով, որի նպատակն է բարելավել Վրաստանի ինստիտուցիոնալ կարողությունները Սևծովի Սուզաննավայի Մալուխի նախագծի զարգացման համար, հզորացնել տեղական էլեկտրահաղորդականության համակարգը և ուղիղ կապը հաստատել Հարավային Կովկասի և Հարավ Արևելյան Եվրոպայի հետ։ Սրա հետ մեկտեղ նախագծով նախատեսված զուգահեռ թվի կապը կնվազեցնի ինտերնետի ծախսերը, կբարելավի թողունակությունը և ընդհանուր առմամբ կամրապնդի Սևծովի երկայնքով միջազգային թվային կապեր հաստատելու հնարավորությունը։ Այսօրվա համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա վաղը, ցտեսություն։